Երեք Սերժ Սարգսյանը ասաց, որ ասաց գնա գնդակահարվի, չէ՞։ Այսինքն եթե այսքան ուշացել են, 1-2 ամիս էլ կարող են ուշանալ։ Սա ասինքն է, նրանք արդեն ուշացած են։ Բայց մենք գիտենք, որ դուք կարող եք ասել, ինչ չի անում Փաշինյանը, որպեսզի գերիները վերադառնան։ Անդադար ավելացնելու ենք միջազգային ճնշումը, որպեսզի գերիները վերադառնան։ Նիկոլ Փաշինյանի նշած 1-2 ամիսը դա պայմանական ասված 1-2 ամիս է, թե դրատակ ինչ-որ հիմք կա, որ 1-2 ամիս չկա, չէ՞։ Իսկ ուցե Ադրբեջանից ավելի շատ պահանջ ներկայացվի։ Մենք զգույշ ենք եւ բոլոր հարցերը ուզում ենք լուծել խաղաղ ճանապարհով։ Դեռ քանի ամիս կարող ենք այսպես զգույշ ապրել։ Հունիսի 20-ը շատ մոտ է, հաջորդ կիրակի է։ Այսօրվա մասին։ Հաջորդ կիրակի, հաջորդ կիրակի։ Մենք չենք կարող նշել ժամկետներ, մենք մտածում ենք ինչպես անել, որ դա հնարավոր լինի։ Ես կարող եմ անհանգստանալ, որ Նիկոլ Փաշինյանը գուցե իսկապես ուզենա ինչ-որ մեկի մեյդը փռել, վարչապետի, պաշտոնակատարի շուրթերից։ Նորմալ է այդպիսի նախադասությունը։ Դե, շատ կոշտ ընտրապայքար է դեռ ունենում։ Եվ ինձ սպառնում է, ասում է փոշմանելու ես։